скетча, или шанак сиквела, нахор скетчи. Декатун, русский декатун, декана у Усановухин, воре Ушанума. Բայց ես չեմ ուզում 70-ականների բաներով սովորել, նոր բան եմ ուզում իմանալ։ Հա, այդ սովորելը պահը քոմա մի տեսակ չի անցնում։ Ինչի՞ է, բայց մասնակից դառնամ։ Հա, ախր երկրորդ կուրս ես արդեն, դեռ ուզում ես։ Ոքե, մոտ պիտի լավ մասնակից լինի բուհ ավարտես։ Նայ, չէ, մեր մոտ ոնց է, արդեն ժամանակն է, որ գնաս սկսես ծանոթանալ տղաների հետ, եթե երրորդ կուրսում դեռ չես ամուսնացել, գործերի մեջ գրում ենք տանանացած։ Ես ժամանակ չունեմ տես բաների, ես սեսիայի եմ պատրաստում։ Իսկ դու գիտես, որ հղի ուսանողուներին ավելի հեշտ են դնում սեսիան։ Ես չեմ ասում դա արդարա, ու իդեպ մանրդարության մասին խոսալուց, մենք դասախոս ունենք, որ գարիսա ու մեզ ասում է, որ մենք պետք է այսինչ կուսակցությանը ընտրենք։ Կայ։ Հա։ Ինքը ուղղակի շատ փորձառու կյանք տեսած աշխարհ տեսած մարդ է։ Հիմա խորհուրդ է տալիս իրա փորձով ակիսում, ինչի՞։ Ես չեմ գիտեմ, որ դա էթիկական նորմերի մեջ է տեղավորվում։ Ինքը չարաշահում է իր դիրքը։ Չէ, գիտես ինչ, դու էթիկայից դիրքից եթե բան հասկանայի, դու այդ վիդեոն YouTube չէ գցի։ Հա, ես անգամ չեմ գցում։ Դա այո, պրես, այս սովորել ես։ Ես անգամ live stream-ա գնում։